Իսկ հիմա մենք կդիտենք խոստովանություններ հեցի աշխատակիցների կողմից։ Իսկ որ աուդիտ անեն, ամեն մեկ իր գողացածը պետք է վերադարձնի, իմ համար չեմ ասում, էլի այդպես կողքի աշխատողի։ Օքեյ, իմ համար եմ ասում։ Մի հատ բնակիչ ունենք, խնդրել էր շրջիկը հետ տանք, այդպես լավ հավեսով հետ տվեցինք, հետո նա ստացվեց, որ նա էլ հեցներ իրան պարտ։ Հիմա մտածում եմ, կարող է այդ էլ ազդել է սակագնի թանկացման վրա։ Դե կամ բանկի կառավարիչ պիտի դառնայի, կամ էլ հեցում ինչ-որ մանր մունր պաշտոնի գնայի։ Ես այդ փողը տարբերակ ընտրեցի ու արդեն 2 տարի է հեցում եմ։ Իսկ եթե անձամբ ես լույս չեմ գողանում, բայց ոնց որ օգնում եմ, որ ուրիշները գողանան, այդ գողություն է։ Օքեյ, sense hearts, եթե լույս եմ գողանում լույսի մարդուց, դա գողություն է մեկը համարվում։ Ես չեմ հասկանում, ինչու լույսի մարդը միշտ պիտի տղամարդ լինի։ Չի կարող լույսի մարդը կին լինի։ Մի հատ կոմպոտների գործարան խնդրել է իրենց լույսի վարձը քիչ գրեմ, ու դե ահագին քիչ գրեցի, հիմա 300 բանկա դեղցի կոմպոտ են ուղարկել։ Հիմա եթե այդ սա խմեմ մի օրում, այդ որ գրամոլություն կլինի։ Ինձ մի 10 տարի առաջ են գործի վերցել հեց, ու չասեցին ինչ պետք է անեմ, ես էլ ամաչեցի հարցնեմ ու ուտենց 10 տարիա հիմա չգիտեմ ինչ անեմ, վախենում եմ հարցնեմ, ասեն՝ «Յա, բայց ինչ էր անում 10 տարի»։ Ինչ անեմ։ Մեր օֆիսում բացի չկար ու միշտ պրոբլեմ էր շիշ բացելը, դե ես էլ տնից ինձ բացի չբերեցի ու արդեն 5 տարիա հետսը վարձակալում այն բացիչը, ամիսը 20,000 դրամով։ 2 ամիս է հեցում եմ աշխատում ու արդեն X5 եմ գնել, բայց չէ, ձեր մտածածը չի, ուղղակի Ամերիկայից ժառանգություն եմ ստացել։ Բայց գործընկերներից չասեմ, չէ, ասեմ որ կաշարք են վերցրել, չէ։ Այն 180 դրամանոց կաբելները, որ 220-ով էին գնում, այդ իմ միտքներ։ Բայց ոչ չվայ մեծ 350 ասեի։ Մի անգամ Բիբինը ասեց, հեծանվը կտաս միկրո քշեմ, քշեց ու հետ չտվեց։ Հիմա աուդիտից հետո հետ կտա։ Ինչու պիտի լույսի մարդը միշտ հայաստանցի լինի։ Չի կարող լույսի մարդը սփյուռքահայ լինի։ Ես մի քանի տարի ա մի հոգու վրա լույսը շատ ավելի շատ եմ գրել, դրա համար չեն սպանի, չէ՞ ինձ։ Ուհ, ինչ լավ է, հա, սրտիցս քար ընկավ։ Ես էլ տանջվում եմ, մտածում եի, դե հիմա տարիքով մարդ ա, հոգևորական ա, բայց շատ լավ է, որ դուք սենց ըմբռնումով մտեցաք։ Մի անգամ կողքի շենքում ինչ որ բնակարանում երաշտություններ, բարձր քեֆեր, չդիմացա գնացի ու ամբողջ շենքի էլեկտրակայանությունը կտրեցի։ Ես մարդ էր, ինչ էր։ Գնամ միացնեմ։ Ու ինչու սփյուռքի նախարարը պետք է հայաստանցի լինի։ Չի կարող արդեն։ Այդ արդեն։ Հենց իմ մասի մասը, արի արդեն։